Ուշադրություն, աղջիկներ, երեխաներ եւ աղջկանման տղաներ։ Տվյալ տեսանյութը պարունակում է հայհոյանք, ժարգոն եւ սև հումոր։ Ուստի եթե նմանատիպ կոնտենտը ձեզ համար ընդունելի չէ, կխնդրեմ անցնել։ Իսկ ում համար ընդունելի է, բարի դիտում։ Աջարաբեթը սկսել է կրկին լավ տալ եւ այս անգամ մենք մեր յակերը թեքել ենք լսողական սարքերի վրա։ Անցյալ ստավկան մենք դրել էինք Խամզատ Չիմաևի վրա, ինչի համար հետո փոշմանեցինք, այդ իսկ պատճառով հիմա մեր տակտիկան ուրիշ է։ Մենք պատրաստվում ենք խլել հազարավոր լսողական սարքեր, վաճառել դրանք եւ դաբլել սլոթերում, կամ էլ, չգիտեմ, երևի ավիատրք անենք։ Աստված իմ։ Пизды лава. Нихуя себе, էս փողերը քեզուրդուց։ Մենք կդնենք ձեր խնայողությունները։ Սա ավելի կգեղեցկացնի դաբլի պրոցեսը։ Դուք հիմա լուրջ եք խոսում։ Չէ, կատակ եմ անում, այան։ Ձեր լսողական սարքը խլելուց զատ մենք նաև կտրենք ձեր գաղտնի գումարները։ Ինչի վրա ես պատրաստում ծախսել գումարը։ Թրեյդինգի։ Նիխույա։ Մենք ասացինք, որ կվաճառենք սարքը, բայց գումարը ձեզ տալու վրով բազար տալկատ չենք արել։ Նիխույա себе, փաստորեն ճիշտ ա, որ թոշակները բարձրացրել են։ Ցնելու եմ ես քեզ։ Մյուս կյանքում միգուցե։ Երբ մենք զրուցում էինք, դուք ասացիք, որ գիդրացիկլ ունեք։ Դու ո՞վ ես արա։ Մաստուրբիստը։ Լավ դե, խալի որ մի ցայվի։ Ուզում ես ասես ամեն օր էս նավակով ես գնում գործի։ Մինչ մենք քակում էինք մնացած մարդկանց ջեբերը, մենք Նոլանին ուղարկեցինք, որպեսզի նա խլի մեր ամենափոքրիկ մասնակցի լսողական սարքը։ Այսքանն էր այս տեսանյութը, շնորհակալություն, որ դիտեցիք մինչև վերջ։ Դրեք լայքեր, եթե կիսում եք մեր գաղափարները մեզ հետ, դե իսկ մեկնաբանություններում բնականաբար արեք ձեր առաջարկները, թե հաջորդը ինչ ժերտվա անենք և որտեղ դաբլենք։